Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutyun mer oktine. Nakh mek artsnagrum, Paron Simonyan, hents nor duk hertakan ankam stetetsik yev kegtsetsik, megadrelov dashnaktsyana Artsakh Azerbayjani taras chanachelu masin yev ayn el voch aveli voch pakas varshataraskayin bajanan masin orenki vra hagum katarelu. Sa artsnagrum yev sharunakum ek tser et varkagitsa aracharkumen thogek et varkagitsa mi asek hatkapes es ambionis yev aympisi baner voronk irakanutyan het kap chunen. Hima harts veraberum e hetevialin. Metsorakark yekrord bajnum berelek 3 հանձնաժողովում, արտաքին հարաբերությունների հանձնաժողովում քննարկված Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության և այլն, հա, այս հարցը կանոնակարգ օրենքի 71-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն հանձնաժողովի եզրակացությունը պետք է ներկայացնել մինչև ժամը 12-ը, ինչպես դուք գիտեք, տեղյակ եք, բոլորն են տեղյակ, որ դրանից շատ ավելի հետո էլ քննարկումները շարունակվում են։ Խնդրում եմ նշեք, ինչ հիմքով է բերել դա։ Նախ ինչ վերաբերում է ստելուն, ստում եք դուք, որտեղ ձեր հետևը նստած պատգամավորը առնվազն դաշնակցությունը ներկայացնող քվեարկել է վարչատարածքային բաժանման վերաբերյալ օրենքին կողմ, որտեղ սահմանից այն կողմ գրված է Ադրբեջանի Հանրապետություն։ Արգելի գործընկերներ, ես խնդրում եմ տեղից մի արձագանք, ելույթների հնարավորություն կունենաք, կգնաք ձեր մոտ նիստ կանեք, շրջաբերականներ կպտտացնեք և շրջաբերականների մեջ կգրեք, թե ինչ պետք է անել, որ հանգարցակի Արցախի հարցը առաջ չգնա և մենք խաղաղության պայմանագիր հանգարցակի չկնքենք, նման բաներով կզբաղվեք, ձեր ոչը դա է, իսկ տեղից բղավելը տեղին չէ, համենայն դեպս շփվեք իրար հետ, ես զարմանում եմ, որ պարոն Մինասյանը տեղյակ չի, թե ով է քվեարկել, եթե պետք է ես ձեզ ցուցակը կուղարկեմ քվեարկածների, խնդրում եմ ինձ ձեր ցուցակը տրամադրել այդ վարչատարածքային օրենքի քվեարկության վերաբերյալ, ինչ վերաբերում է ձեր հարցին, արդեն բուն հարցին, խորհրդի որոշմամբ դրվել է, հարցը դրվել է խորհրդի քվեարկությանը և ազգային ժողովի խորհրդը քվեարկել է դրա համար, ինչպես նաև մենք այսօր տեղում կունենանք քվեարկություն ազգային ժողովի նիստերի դահլիճում, պարոն Մինասյան։ Արձագանք։ Պարոն Սիմոնյան, փաստորեն իմ հորդորը չանցավ, դուք շարունակում եք ստել ու կեղծել, վարչատարածքային բաժանման մասին օրենքը բացարձակ կապ չունի Արցախի հարցի հետ, մեկ, ես կհորդորեմ ևս մեկ անգամ ձեզ, իրավաբաների հետ խորհրդակցեք, երկրորդը, այն ինչ դուք փորձում եք հիմա նորից մանիպուլացնել, ոչ միայն չի անցնում, ոչ միայն չի կարող տրամաբանության շարունակություն ունենալ, որովհետև ի սկզբանե կեղծը, այլ փորձում եք ձեր վարկագիծը, որը ոչ ավել, ոչ պակաս, հենց բնութագրում է դավաճանական վարկագից, արդարացնել դիմացինի ազգանվեր գործունեությունը մանիպուլացիայի ենթարկելով։ Ես հորդորում եմ ձեզ, եթե պետք է, այո, նստենք իրար հետ, քննարկենք, կետարկենք, իսկ ինչ վերաբերում է քվեարկություններին, ոչ միայն ես, ոչ միայն մեր կուսակցության պատգամավորները, Նիկոլ Փաշինյանը և բազմաթիվ մարդիկ, երբեք, երբ որ քվեարկել են, ձեր ասած տրամաբանությունը չի եղել մեջը, ավելին իրավական առումով էլ բացարձակ ձեր ասածը կապ չունի այդ օրենքի հետ։ Պարոն Մինասյան, նախ ես կխնդրեի պիտակավորումներից հեռու մնալ, որովհետև ըստ ինձ դավաճանությունը բանակը թալանելն է, ըստ ինձ դավաճանությունը ընտրություններ կեղծելն է, դրա մեջ բուրըն մասնակցություն ունենալը, երկիրը թալանելը և այլ և այլը, որը որ ոչ վաղ անցյալում դուք շատ առնվազն տեղյակ եք եղել կամ չեմ ուզում ասել մասնակից եք եղել։ Ինչ վերաբերում է օրենքին քվեարկելուն, արգելի պարոն Մինասյան, երբ որ Լեռնային Ղարաբաղի այդ դրոշը, որ դրել է կտեղ, սահմանադրությամբ գրված է, որ էս շրջանը հանդիսանում է Լեռնային Ղարաբաղի անբաժանելի մաս, իսկ դուք ստեղ ձեր գործընկերների հետ կոճակ եք սեղմում և ներպետական օրենքով սահմանում եք, որ դա ոչ, դա Լեռնային Ղարաբաղ չէ, դա Ադրբեջանի Հանրապետություն է, ու հիմա գալիս եք զարմացած դեմքով և ինձ ստի մեջ եք մեղադրում, խնդրում եմ, դրա համար իրավաբան պետք չի լինել, դրա համար ընդամենը տառաճանաչ է պետք լինել և պարկեշտություն է պետք ունենալ, որպիսի տեսնել,
te duc în ce carel. E fima urișnerin, dramesc ce mai vadul. Nicol Pașinian e anunel micici chistăve, chele. Ești ca în șate ectale, în ca Nicol Pașinian e mer varca nișe barțanumă. Și nu a calățul. E spata schaneții. E spata schaneții.